Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ազգային ժողովի հաշվիչ հանձնախումբը նախագահությամբ Նարեկ Բաբայանի, քարտուղարությամբ Քրիստինե Պողոսյանի, անդամներ Խանդանյանի, Մինասյանի, Աղազարյանի, Մանավազյանի, Սիմոնյանի և Խամոյանի արձանագրեց։ Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Հակոբ Արշակյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 71-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, հաշնիվ հանձնախումբը պարզեց, քվեատուփում առկա էր 71 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվել է 0-ն։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Հակոբ Արշակյան՝ կողմ 71, դեմ 0։ Շնորհակալություն, այսպիսով ազգային ժողովի